Sen şunu rakalı Vedant. Ben şunu rakalı resmi çıksarımı kazmak için de duanlar. Tabi bu imam. Liman kenar. Şat uşat. Ardacı üstün kabuktu. Bir tabi çakası lukça danışarak bir şey şahsı. Bunu da kıpırtan patates halette dağıtı. Şunlar mükemmel hem de artı hem de darma. Ակն այդ է, որ թեքնացում ենք, ամավորի չի թեքնացում ենք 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 հատնարկում։ Եթե Արցախի Հանրապետությունում նախագահական կուտեմությունների արդյունքում, այն պարձը պաշտոնը զբաղեցնի որը վերանձնավորություն, որը հլու հնարձանդ Պաշինյանի կամակատարվելին, որը ուղագիորեն պաշտպանելու է այն ամենը և այն բոլոր ճակատագրական սխալները, որ անում է Հայաստանի իշխանությունը և կառավարության ղեկավարը։ Ապա թերևս այն վտանգները, որ դուք նշեցիք, դրանք ընդամենը վտանգների մի մասն է։ Հայաստանի վարչապետը բազմիցս հայտարել է, որ Հայաստանի և Արցախի իշխանությունների դիրքորոշումները, ըստ բանակցային գործընթացի ընդհանրապես հակամարտության կարգավորման արդյունքում նույնական են։ Առաջանում է խիստ հակասություն, եթե նույնականը ինչ ես ուզում Արցախի ներկայացուցիչներից ամենաբնականից է։ Երկրորդ, դրանք չեն կարող նույնական լինել սահմանում, չեն կարող, դրանք տարբեր քաղաքական սուբյեկտներ են, նույնիսկ աշխարհաքաղաքական ամենամոտ դաշնակիցների դիրքորոշումները չեն կարող լինել նույնական։ Իրենց նույնիսկ մարզի կարգավիճակով Հայաստանի երկու մարզերի ղեկավարների դիրքորոշում են ընդհանրապես ինչ արդեն չի կարող լինել նույնական։ Բայց երբ որ սա բարձրացում ասվում է, սա էլ հարվածներից մեկն է Արցախի Հանրապետության սուբյեկտարության։ Եթե դա տեղ ունեցավ, ապա այդ թեկնածվում, որ մեր ներերեցություն արդեն իշխանության եկած Արցախում նախագահ, շարունակելու է անել այս ամենը։ Ինքն է մեկուսացնելու է Արցախը, Արցախի Հանրապետությունը, բոլոր բանակցային գործընթացներից։ Եվ ըստ էության ինչի մասին խոսեցին գործընկերներս, ես բացարձակապես ես չեմ բացառում և շատ հավանական եմ համարում, որ Արցախի Հանրապետության նախագահի և Լեռնային Ղարաբաղի ադրբեջանական համագինի միջև սկսեն ուղղակի շփումներ պաշտոնական։ Այդ ամեն ինչ գնում է դեռ։ Եվ հասկանալով, թե որ թեկնածուներին կամ որ թեկնածուին նկատի ունենք, հիմա Արցախում այն ինչ տեղ է ունենում, երկար ժամանակ է ունենում դատեղերը, իրականում փորձ է արվում ստեղծել այն վիճակը Արցախում, ինչ որ Հայաստանում կար 18 թվականի ապրիլի կոնդրանից հետո։ Հայաստանի իշխանությունը նպատակաուղված տարանջատում է մտցնում Արցախի հասարակության մեջ։ Սա քաղաքականություն է, սա Պաշինյանի քաղաքականության կարևորագույն բաղադրիչներից մեկն է։ Եվ քանի որ այս իշխանությունը նոր Հայաստան ասելով շատ ու շատ այլ բաղադրիչներից բացի, բերում է մի այլ բաղադրիչ, այսպես կոչված նոր բարոյականություն, դա իրենց բարոյականությունը ցակերտների մեջ, հիմա այդ ամենը փորձ է արվում ներմուծել նաև Արցախ։ Ռուբենը խոսեց այդ կազմակերպությունների մասին, որոնք Արցախում կատարում են հասած ոչների տոտական և վերահսկողական առաքելություն։ Այդ կազմակերպությունները զբաղված են նաև այսպես կոչված բարևական քաոս մտցնել այնտեղ, և ես կասեի Ռուբենին շատ արգելով, ես կարծում եմ, որ դա վերահսկողություն չէ, միայն դա ուղղակի ազդեցություն է նաև արտերում դա։
Արցախում ընթացող քաղաքական գործընթացներին, քանի որ այդ կազմակերպությունների, այսպես ասած, քույր կազմակերպությունները Հայաստանում հատկապես սոցիալական ցանցերը իրականացնում են նույն բանը դիրախումներով Արցախում։ Արցախի հասարակությունը երբեք նույնիսկ ընտրություններից հետո, որտեղ ուժ քաղաքական պայքար է եղել այդ ընտրություններում, տարանջատված չի եղել։ Հիմա այդ տարանջատումը քնումն արված Պաշինյանը քանդում է Արցախի այդ միասնությունը։ Դրա հետևանքները ոչ միայն այն են, ինչ որ ես նշեցի, իսկ ավելի մեկ երկու հնարավոր նշեցի, շատ ու շատ, շատ ու շատ հաճախորդ է։ Եթե թույլ կտաք, հիմա ես մի քանի ուղղակի լրացում անեմ, ինչ որ ասեցին ներգործընկերները, պարոն Բեկարյանը, համաձայն դրեց է ծուղակի ցուտը ուրեմն լրացնելու համար։ Այնուհետև շատ կարճ կանդրադառնա, որտեղ ուստի ստաս տեսա Պաշինյանը լուր գեղարվում է արել ինչ-որ ուրվեց կետերից։ Դե պարոն Բեկարյան շատ ճիշտ է ասում, որ այդ ձևակերպումը, որը առնվազն երկու անգամ կարծում պարոն Արգոս նախարությունը օգտագործել է 92-92 թվականներով, դա 92 թվականի մարտի 24-ի փաստաթուղթն է, որ պաշտպանության երբ որ Արցախի հարցը ներդրումություն Լեռնային Ղարաբաղի, եկեք տերմինալոգիան ճշտենք, Արցախի Հանրապետություն և Լեռնային Ղարաբաղի Հակամարտություն, չէ՞ որ Հայաստանը միջազգային ինչպես Հայաստանը Արցախի ղեկավարության հետ որոշում ընդունեց հարցի միջազգայնացման և տարավ ԵԱՀԿ, ժամանակ կչեր, խորհուրդեր, ես, որ Ադրբեջանը շատ ծանր ընդունեց, այդ առաջի փաստաթուղթերը ստույցան, որ ընդունվեց, որ Արցախի հարցը պետք է լուծվի այսպես կոչված Մինսկի կոնֆերանսում։ 12 պետություններ և այնտեղ մի այսպիսի բան կա, որ Մինսկի կոնֆերանսին կարող են հրավիրվել հետաքրքրված կողմերը և այնուհետև գնում է Լեռնային Ղարաբաղի ընտրված և այլ ներկայացիչներ, ժողովրդավարը դեռ չկար, ընտրված և այլ ներկայացիչներ։ Նույնիսկ այս հարցով չզբաղվողների համար ակնհայտ է նույնիսկի կոնֆերանսը, որտեղ պետք է որոշվեր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը, դա վաղուց անցել է պատմության գիրկը, արդեն 90-ական թվականներին։ Քաղաքականապես և արդեն իրավականորեն ըստ էության, երբ որ Մադրիդյան փաստաթղթում ընդգծվեց, ինչպես պետք է որոշվի կարգավիճակը, փաստաթուղթը արդեն իրավականորեն դեր է դրվել։ Բայց պարոն Բեկարյանը շատ ճիշտ նշեց, ճիգերումանում արդեն ըստ միջազգային իրավունքի ուժ չունեցող փաստաթղթի վրա, երբ կա 94 տվի գագաթաժողովի ՀՀԿ փաստաթուղթը և դրա պարզաբանումը կա այդ փաստաթղթի գործող նախագահի կողմից, որտեղ ինչպես պարոն Բեկարյան նշեց, հակամարտության կողմերն են 3 սուբյեկտները, ավելին, միջախտացություն էլ կա ասած, կարգավորման կողմեր են այդ 3 սուբյեկտները, ներառյալ, ուրեմն, երրորդ կողմը Լեռնային Ղարաբաղն է։ Սա ուղղակիորեն միտում է, և ոչ թե ես կարծում եմ անգրագիտության բացարձակ դրսևորը։ Հիմա մի պահի վրա եմ ուզում կանգ առնել այս Ժնևյան բացահայտում էր, ոչ թե Ժնևյան բանակցությունները, ինքը Ժնևյան բացահայտում էր, կամ ավելի ճիշտ Հայաստանի իշխանությունների կողմից ինքնախոստովանություն բացարձակ, որ իրենք երկի շարունակում են չընդունել։ Մի պահը առաջինը, որ բանակցային գործընթացը պետք է արագացվի կամ ինչպես գրված է ինտենսիֆիկացվի, իրականում դա տեղի ունենալու, հաջորդ հանդիպումը դա տեղի ունենում, հաջորդ հանդիպում Արգոս նախարարների մակարդակով մեկ ամիս կամ ավելի սերտ ժամկետներում է տեղի ունենալու,
Հանրապետության կարծում եմ, որ դրանից հետո արդեն կգնան մակարդակի բարձրացման, մակարդակի բարձրացման երկու ուղի կա, որ Փաշինյանն ու Ալիևի համար պատրաստի փաստաթուղթ, բայց երկու ուղի կա, ինչ փաստաթուղթ դա կլինի պայմանագրային տեսքի, թե հայտարարության տեսքի, Ադրբեջանը իհարկե ընդունում է, որ դա պետք է լինի հայտարարության տեսքի, այնքան կողմը, սա մի այլ մանրամասնություն, որ ես ունեմ հիմա հետապարակել Ժնևյան բանակցություններից և մինչ այդ եղած համաձայնություններից, որտեղ մի բանը որ ես ընդ համատեղ բնակեցման Պուտինի հետ հետապարակել է, արտգործնախարարությունը իբր փորձել է երկել, իբր երկելը. Սա մի քանի գործոնների հետ է կապված, այս գործընթացի ֆարսաժը, ֆորսաժը կամ ինտենսիֆիկացումը, առաջին աշխարհակավեր կամ պատճառներն են, հիմա չեմ ուզում անդրադառնալ, տեսակ որան մերձավոր արևելքի այն կարճատև կարծես ասած էսկալացիայի նվազումը, ով նվազելով որ դա ամենայն ամանականությամբ ոչ թե գործընթացի այդ կոֆի բրեյք է, հարականում է բոլոր այլ գործընթացները, բայց այստեղ կնայում մի այլ գործով, գործոններից մեկ որ արագացվում է, Արևմտյան որոշակի շրջանակներում լուրջ անհանգստություն կա Փաշինյանի վարկանիշի սրընթաց հանգումով և գործոններից մեկ ինչի համար սա արագացվում է, հենց դա է։ Մյուս պահը, այդ հարցադրումը շատ առաջին բանում էլ այսօր է, այնուամենայնիվ որն է իրականում Ադրբեջանի դիրքորոշումը։ Այդ գաղտնիությունը կամ կոնֆիդենցիալությունը, որ մտավ, կարծում եմ ոչ միայն Փաշինյանի կողմից այդ փաստաթղթի, այսպես կոչված փաստաթղթի հրապարակումն էլ ինչի մասին խոսվեց, շատ կարճ դրա մասին էլ ես ասեմ, այլև այն էր, որ Ադրբեջանը Բրատիսլավայի հանդիպումից հետո իր արտգործնախարարի շուրթերով շատ հստակ տվեց իրենց դիրքորոշումը և ասվեց այդ հայրցազրույցում Հովեցյանին, որ մենք սա ենք բանակցել Բրատիսլավայի։ Ադրբեջանի կարծիքային ամբողջականությունը իհարկե փաստ է, Ղարաբաղը պետք է ունենա ինչ-որ ավտոնոմիայի կարգավիճակ, ինքնավարության ինչ-որ կարգավիճակ, այդտեղ արդեն չգիտեմ Փաշինյանը ինչ կբացակցի, կբանակցի մշակույթային, թե կիսա մշակույթային, բայց սա բանակցում է այդ ամենը։ Ունիս ես չեմ բացառում, որ կարող ինչ-որ պայմանավորվածություններ կամ համաձայնություններ ձեռքբերված լինեն արդեն։ Անվտանգություն եք ապահովի Ադրբեջանի Հանրապետությունը, միանգամեն ընդերցեք հնցրել Մամեդյանը հետ հարցազրույցը Բրատիսլավայից հետո, պետք է այդքան մեծ ապուկանեց Հայաստանում և որին համարժեք պատասխան և հերքում բոլոր այդ կետերի մինչև այսօր չկա։ Հայաստանի դիրքորոշումը մինչև ասոր հայտնի չէ ոչ մեկի։ Այսպես որ բոլոր հիմքերը կան ենթադրելու, ամենայն դեպս որպես վարկած, որ այն ամեն ինչ ասել է Մամեդյանը, որ ըստ էության ճիշտ է և հենց դա է բանակցվում է այդ։